Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում «Իմ տունը քո տունն է» հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօրվա իմ հյուրը արցախցի Սիրարփի Միքայելյանն է։ Ողջույն Սիրարփի։ Ողջույն։ Սիրարփի տեղահանվելուց հետո ընտանիքով տեղափոխվեցիք անմիջապես Գյումրի, թե այլ քաղաքում եք, հետո որոշեցիք Գյումրի տեղափոխվել, մի փոքր պատմի դրա մասին, կարծում եմ հետաքրքիր հարցազրույց կունենանք, կպատմենք քո ընտանիքի մասին, քո գործունեության մասին եւ ավելի շատ կխոսենք Արցախի մասին։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ նախ, որ այսօրվա ձեր հաղորդման հյուրը ես եմ։ Ես Սիրարփին եմ, Արցախից տեղահանվել եմ։ Մինչև տեղահանվելը մենք բնակվում էինք Արցախի Մարտակերտի շրջանի Խնկավան գյուղում։ Փոքրիկ գյուղ էր, շատ գեղեցիկ, շատ հիանալի բնություն ուներ մեր գյուղը։ Մենք 1992 թվականի պատերազմից հետո մեր տները էլի ավերվել էր, մենք շուրջ 30 տարի պատերազմից հետո տուն ենք կառուցել։ 2023 թվականի սեպտեմբերին բռնի տեղահանությունից հետո մենք սկզբում եկանք Գորիս, Գորիսից եկանք Ֆայք, Ֆայքից հետո մեծ դժվարությամբ Ֆայքից եկել ենք Եղվարդ, մեր ծանոթներից մեկի տուն, այն հույսով, որ կկարողանանք Եղվարդում գոնե բնակարան վարձակալել ու որոշ ժամանակ ապրել Եղվարդում, բայց ցավոք, քանի որ մենք շատ ուշ էինք Արցախից դուրս եկել, որովհետև չարաբաստիկ բենզինի պայթյունն էր եղել ու մենք շուրջ 5 օր ճանապարհներին էինք մնացել, այսինքն արցախցիների մի մասը ավելի շուտ էր դուրս եկել ու մենք վերջիններից էինք, որ դուրս էինք եկել, դրա համար արդեն բոլոր վարձով տները սպառված էին ու չէինք կարողանում ոչ մի կերպ վարձով տուն գտնել։ Դրա համար շատ ման եկանք մենակ Գյումրիում վարձով տուն կարողացանք գտնել ու այդ իսկ պատճառով որոշեցինք տեղափոխվել Գյումրի։ Մենք Գյումրի եկել ենք 2023 թվականի սեպտեմբերի 29-ին ու մինչ այսօր էլ մտակվում ենք Գյումրիում, ճիշտ է չենք կարողանում հարմարվել, որովհետև միշտ մտածում ենք, որ այսա լույսը բացվելու է, մենք նորից հետ ենք գնալու ու այդ հույսով ենք մենք ապրում, որ անպայման հետ ենք գնալու։ Բայց ամեն դեպքում մենք Գյումրի տեղափոխվելուց հետո պետք է լուծեինք մեր սոցիալական հարցերը ու սկսեցինք արդեն բոլորս ընտանիքով աշխատանք ման գալ, աշխատանք փնտրել ու ես այն առաջիններից էի, ով Հակարի կամուրջը անցնելուց հետո Շիրակի մարզում որպես կին աշխատանքի անցա ու աշխատանքի անցնելուց հետո էլի սկսեցի աշխատել տեղահանված արցախցիների հետ, կարիքների գնահատում եւ այլն, տարբեր աջակցությունների տրամադրում։ Այդ ամեն ինչը իմ համար շատ ցավալի է, շատ մեծ դժվարությամբ, բայց ես կարողացա օգտակար լինել նաև Արցախից տեղահանված իմ մյուս հայրենակիցներին, ովքեր որ բնակություն էին հաստատել հենց Գյումրիում։ Սիրարփի, դու ասացիր, որ ձեր գյուղը փոքրիկ գյուղ էր։ Այո։ Հետաքրքիր է, այսօրվա իրականությունը այնպիսին է, որ մարդիկ ձգտում են գյուղից տեղափոխվել մեծ քաղաքներ, եթե Երևան անգամ չեն գալիս, տվյալ գյուղին մոտ մեծ քաղաք են ուզում ավելի տեղափոխվել։ Երբևէ քո ընտանիքում կամ ընտանիքի անդամների մոտ, քո մոտ եղել է ցանկություն լքել գյուղ, օրինակ տեղափոխվել հենց Մարտակերտ կամ Ստեփանակերտ։ Չէ, իրականում մենք բոլորս էլ ոչ միայն մենք մեր ընտանիքով, այլ բոլոր գյուղացիները ոչ մի անգամ ցանկություն չի հայտնել քաղաքում ապրելու, ասեմ ավելին, մենք հիմա էլ քաղաքին չենք կարողանում հարմարվել, իմ ընտանիքը քաղաքին չի կարողանում հարմարվել, հիմա էլ ձգտում ենք գյուղին։ Մենք մարդիկ, որ ձգտում են այս պահին քաղաքում բնակվելու, որ քաղաքում ճիշտ է, հեշտ է, բայց մեկ է, եթե ես ինքս ծնվել եմ, ապրել մեծացել եմ գյուղում, իմ համար շատ մեծ հաճույք է գյուղում ապրելը։
ամեն առավոտ դու պատուհանդ բացելով նայում էիր մռով Սարին ու իմ պատուհանից հենց մռով Սարն էր երևում։ Ես չեմ կարող ասենք հիմա պատուհանը բացեմ ու նայեմ, որ 4 բոլոր շենքեր են ու իմ մռով Սարը հիմա չի երևում ընդհանրապես։ Ինչ դժվարություններով անցաք մինչ Հակարի կամուրջ հասնելը։ Շատ մեծ ցավով, շատ մեծ տանջանքներով, իրականում այդ ասելով չես կարող բացատրել, խոսքերով չես կարող բացատրել այն ապրումները, որ մենք ունեցել ենք, բոլորս էլ գիտենք բլոկադան, բոլորս էլ գիտենք, որ մենք 9 ամիս ապրել ենք բլոկադայի մեջ։ Ես ինքս 6 ամիս իմ երեխայից կտրված եմ եղել, զուտ նրա պատճառով, որ իմ աշխատանքը Մարտակերտ քաղաքում էր հենց ու ես իմ երեխային գյուղ էի ուղարկել, որ գոնե մի քիչ գյուղում հեշտ լիներ, այնտեղ գյուղում մի քիչ այլ էր, հացի մնացած սնվելու հարցը մի քիչ հեշտ էր, դրա համար երեխայիս ուղարկեցի գյուղ, ասացի ժամանակավոր էլի, գնա հետո հենց բլոկադան ավարտվի հետ կգա ու երեխուս ուղարկեցի տատիկ պապիկի մոտ ու այդպես էլ բլոկադան չավարտվեց ու ես 6 ամիս իմ երեխային չէի տեսել, բայց պատերազմի ժամանակ աշխատանքի վայրում էինք։ Սեպտեմբերի 19-ին Սեպտեմբերի 19-ին կեսօրին արդեն աշխատանքի տեղում, աշխատանքի վայրում էինք, որ սկսվեց պատերազմը, դե լույս չունեինք, հեռախոսի գծերը լրիվ անջատված, ոչ մի տեղեկություն չունեինք, մենակ արկերի ռումբերի ձայներ էր լսվում ու լացող ծնողների, որոնց որդիները այդ պահին կռվի մեջ էին, որոնք սահմանին կանգնած էին, մենակ այդ ծնողների լացի ձայներ ու ռումբերի ձայներ։ Ես ընդհանրապես չէի կարողանում կապ հաստատել գյուղ իմ երեխուց, իմ ծնողներից տեղեկություն իմանալու համար։ Սիրարպի 2020-ին, երբ որ սկսվեց 44-օրյա պատերազմը, որտեղ էիր, Արցախում ես մնացել, թե տեղափոխվել ես Հայաստանի ինչ-որ քաղաք, հետո վերադարձել ես նորից 44-օրյայից հետո Արցախ։ 44-օրյա պատերազմի ժամանակ, քանի որ մեր գյուղը շատ սահմանակից էր, մեզ էլի գյուղի կանանց ու երեխաներին տեղահանել էին, գյուղում մնացել էին մենակ տղամարդիկ։ Իմ աղբերս, հայրս մնացել էին գյուղում, իսկ մենք երեխաների տատիկ պապիկների հետ եկել ենք Երևան, ապրում ենք Երևանում, բայց պատերազմը հենց ավարտվեց, պատերազմը ավարտվելուց հետո նորից հետ վերադարձանք մեր գյուղ ու ես իրականում ուրիշ մասնագիտություն ունեի, աշխատում էի այդ մասնագիտությամբ, բայց 20 թվականի պատերազմից հետո տեսնելով իմ երկրի վիճակը որոշեցի իմ մասնագիտությունը փոխել ու ընտրել այնպիսի մասնագիտություն, որ ես կկարողանայի օգտակար լինել արցախցիներին, ինչ-որ մի բանով օգտակար լինել իմ երկրին ու սկսեցի սովորել սոցիալական աշխատանք մասնագիտությունը, որ Արցախում ընդհանրապես չկար ու առաջին անգամ ներդրվեր։ 44 օրյա պատերազմը սարսափելի մի պատերազմ էր։ Ինչ հույսով էիր դու եւ քո ընտանիքը վերադառնում Արցախ, չեք մտածում, որ որն է մեր ապահովությունը, ինչ ապահովագրված վիճակ է, որ նորից պատերազմ չի լինի, ադրբեջանցիների կողմից սադրանք չի լինելու, մանավանդ հաշվի առնենք, որ մեծ մասը արդեն օկուպացված էր ադրբեջանցիների կողմից։ Այո, օկուպացված էր ցավոք սրտի 44-օրյա պատերազմի ժամանակ, մենք շատ զոհեր ունեցանք, հենց այդ մեր տղաների թափած արյունը մեզ ստիպեց, կոնկրետ ինձ ստիպեց վերադառնալ այն հող, որտեղ որ իրանք արյուն էին թափել, ես չէի կարող չգնալ։ Ես հնարավորություն ունեի կմնայի Երևանում, բայց չէի ուզում, չէի կարող։ Զուտ այն պատճառով, որ այդ հողի վրա իմ եղբայրների արյունն է թափվել ու ես ունեմ այնտեղ անելիքներ, ես շատ մեծ դժվարությամբ ոչ միայն ես, այլ արցախցիները ամիսներ շարունակ մենք ադրբեջանցիների կալոնաների արանքով էինք
աշխատանքի գնում, տեղից տեղ տեղափոխվելը մեր համար շատ մեծ խնդիր էր։ Ռուս խաղաղապահների միջնորդությամբ էինք անցնում ադրբեջանական տարածքը բանո մեքենաների արանքով, շատ մի խոսքով շատ մեծ դժվարություններ էր, բայց այդ դժվարություններն անգամ մեզ ուժ էին տալիս այնտեղ ապրելու։ Մենք հույս ունեինք, որ իրանք մի օր կհիասթափվեն ու դուրս կգան, մենք հաղթող կլինենք էլի։ Լավ, հետո սկսվեց բլոկադան, բայց մինչ բլոկադան էլ կար, էլի տեսնում ենք ժամանակ առ ժամանակ սադրանքներ ադրբեջանցիների կողմից։ Այդ ժամանակ էլ որևէ պահ չեկավ, որ դու ունես մայր ես, ունես երեխա, մտածեիր վերցնեմ երեխայից գնամ ի վերջո ինչքան պետք է իմ երեխան այս անընդհատ կրակոցների ձայնը լսի, անընդհատ ինչպես դու ես ասում ադրբեջանցիների միջով անցնեք, ետ դառնաք, պահ չի եղել, որ հոգնես ասես դե ինչու է կյանքը իմ նկատմամբ այսպեսին վերցնեմ երեխայից ու գնամ այստեղից։ Ոչ, չի եղել։ Ես իրականում պատերազմի ժամանակ էլ չէի մտածում դուրս գալու մասին։ Ես այդ ամեն ինչի ինձ ուժեր տալիս, որ ես մայր եմ, իմ երեխան պիտի ծնվել է Արցախում, ես պիտի կարողանամ այնպես անել, որ իմ երեխան էլ մեծանա, հայրենասեր մեծանա։ Ամենահեշտը թողնելն ու գնալն է, բայց մենք հայրենասեր ենք դաստիարակում, մենք մեր երեխաների համար օրինակ պետք է լինեինք, ես իմ երեխայի համար օրինակ պիտի լինեի, որ ինքը ծնվել է Արցախում, ինչպես որ ես եմ պայքարում Արցախի համար, ինքն էլ նույն ձև պայքարի արցախցիների իրավունքների համար։ Իսկ հիմա հետաքրքիր է, երեխան արդեն Գյումրիում է ապրում։ Երեխայի մոտ ինչ հիշողություններ կան։ Իրականում ես որ բլոկադայի ժամանակ արդեն դուրս էինք գալիս Արցախից կալոնաներով, մեքենաներով, էլի մեծ դժվարությամբ որ դուրս էինք գալիս, ես իրան ճանապարհին հարցրի, ասեցի, Էրիկ, ինչ կուզես, որ հասնենք Գորիս հասնենք, ես քեզ առնեմ, ասեց մամա, ես 9 ամիսա բանան չեմ կերել։ Ինձ բանան կառնես, ասեցի լավ։ Ես մտածում էի, որ մենք պետք է հասնենք Գորիս ու իմ երեխան այնքան մեծ հաճույքով այդ բանանը ուտի, ախր ինքը 9 ամիս չի տեսել, բանան չի տեսել, քաղցրավենիք ընդհանրապես ոչ մի բան չի եղել ուտելու։ Ու մենք մտել ենք խանութ, ինքը լացում էր, անդադ ասում է, խես լացում, ինչ է եղել, ինչ որ բան է եղել։ Չէ, մամա ասում է, ես ընդհանրապես ախորժակ չունեմ ոչ մի բան ուտելու։ Ես ուզում եմ հետ գնանք, հենց Գորիսից ինքը ուզում էր հետ գնար ու երևի մոտավոր մի շաբաթ ինքը ընդհանրապես ոչ մի բան չի կերել ստեղ, խանութների մոտ չի գնացել ու անընդհատ գիշերները լացելով վեր էր թռնում, այդ առաջին 10 օրը, որ արդեն հասել էինք ստեղ, ասում եմ ինչ է եղել, ասում եմ մամա, ես երազս իմ հեծանիվն էի տեսել, Մամա, տեսնես իմ շունը կա, թե սպանել են թուրքերը, տեսնես սովից սատկել է, թե թուրքերն են սպանել, մամա, տեսնես իմ խաղալիքները տարան, թե չէ, ու անընդհատ ինքը ստեղ չի հարմարվում։ Մամա ասում է, երբ ենք գնալու գյուղ, գոնե գյուղ գնանք, որ ես կարողանամ դուրս գալ բակում խաղալ։ Ու ինքը այդ առաջին ամիսներին երեխաների հետ չէր կարողանում շփվել, ասում է ինչ չես իջնում բակ, քո դասարանցիներն են գոնե կշփվես հետները կխաղաս, չէ, ասում է մամա, իրանք հեծանիվ ունեն, ես իմ հեծանիվը չեմ բերել, ես գնամ ում հեծանիվով խաղամ ընդեղ, ինձ կասեն, ինչ ես մեր հեծանիվով խաղում, ու այսօր էլ երբ որ խոսցին ես ասել է մամա մեր քայլած տեղերը, մամա իմ խաղալիքները, իմ ընկերները, մեր ձորերը, ամեն ինչի մասին մտածում է, հիմա էլ ամեն ինչ հիշում է։ Ու երբեմն այդ հիշողություններից նաև լացում է, շատ մեծ դժվարությամբ կարողացել ենք մենք մի քիչ իրան այդ ապրումներից հետ պահենք։ Սիրարփի 9 ամիս բլոկադա էր, շատ ծանր օրեր էին, իհարկե մենք ամեն կերպ Հայաստանի տարբեր գյուղերում, քաղաքներում ապրող հայերը ուզում էին օգնություն
ուղարկել, օգնության հասնել, բայց դա հնարավոր չէր։ Այնուհետև Արցախի բռնի տեղահանումը եղավ։ Շատ է խոսում խաղաղության մասին, որ արդեն խաղաղության դարաշրջան է, խաղաղություն է հաստատվել, որովհետև պատճառաբանում են, թե Արցախը խնդիր էր, որ խաղաղություն չունեինք, իսկ հիմա արդեն Արցախի հարցը փակված է, արցախցիները Արցախում չեն եւ խաղաղ կարող ենք ապրել։ Դու ինչ ես կարծում։ Կուզեի քո կարծիքը իմանալ։ Մենք իրոք հնարավոր է կորցնել հայրենիքը, հայրենի հողը, հայրենի սարերը, հայրենի ձորերը եւ ասել խաղաղ ապրում ենք։ Իրականում ոչ միայն Արցախը, մեր այսօրվա մեր իրականությունը այնպեսին է, որ ոչ միայն Արցախն է մեր համար բեռ եղել, ինչպես են ասում, տանք Արցախը հանգիստ ապրենք։ Մենք շատ ենք լսում, որ տանք Արցախը հանգիստ ապրենք։ Հիմա Արցախը տվել են, բայց ինչպես որ ես տեսնում եմ, ոչ մեկ հանգիստ չի ապրում։ Տանք Սյունիքը հանգիստ ապրենք։ Հիմա Սյունիքը տալուց հետո հանգիստ կարող են ապրել։ Մարդ ինչպես կարող է հայրենիք ծախել, վաճառել ու հանգիստ ապրել։ Ես այստեղ խաղաղություն չեմ տեսնում։ Եթե ինչ-որ մեկը տեսնում է այստեղ խաղաղություն, այդ խաղաղություն տեսնողը կարող է հանգիստ գլուխը դնում է բարձին ու քնում է։ Ամեն դեպքում ես այս պահին հանգիստ չեմ կարողանում իմ գլուխը դնել բարձին ու քնել զուտ այն պատճառը, որովհետև ես հիմա անհայրենիք եմ։ Իմ հայրենիքը վաճառված է բառից բուն իմաստով։ Ճիշտ է Հայաստանում ենք ապրում, Հայաստանն էլ մեր հայրենիքն է, բայց մենք որտեղ որ ծնվել, որտեղ որ մեծացել ենք, որտեղ որ իմ մանկությունն է անցել, որտեղ որ ես թողել եմ շիրիմներ, անասելի ցավ, ես չեմ կարող ասել, որ այստեղ խաղաղություն կա։ Նորից եմ ասում, եթե ինչ-որ մեկը այստեղ այս պահին, այս դարաշրջանում, այս ցավի մեջ, այսքան զոհերի մեջ խաղաղություն է տեսնում, ուրեմն ինքը ընդհանրապես մտածելու բան չունի։ Արքովաճառքից հետո ես արքովաճառք եմ համարում, որովհետև մեր Արցախը, մեր հայրենիքը վաճառել են, մեզ, չգիտեմ, մեր տներից զոռով բռնի տեղահանել են։ Եթե ես գայի իմ կամքով ես գայի այստեղ ապրեի, ես այսքանը չէի ասի, բայց եթե ինձ այստեղ բռնի բերել են, տեղահանել են, ես խաղաղության չեմ տեսնում այստեղ։ Բայց ինչ ես կարծում, կգա երբևէ մի պահ, որ Արցախցին կմոռանա այն դժվարությունները, հայրենիքի կորուստի ցավը եւ հանուն իր թեկուզ ժամանակավոր խաղաղության, չէ՞ որ այստեղ Գյումրիում, Երևանում չկան կրակոցներ, չկան ադրբեջանցիներ, ապրում ենք էլի, դա կլինի Արցախցու մոտ այդ հիշողության կորուստ կլինի։ Ոչ, ես չեմ մտածում, որ կարող է անգամեն նորածին երեխան, որ ընդհանրապես ոչ մի բան չի տեսել, չի զգացել, ինքը անգամ մոռանա Արցախը, ես ոնց կարող եմ մոռանալ Արցախի մասին։ Ես ծնվել եմ 1992 թվականին ամենաթեժ պատերազմի ժամանակ, ես անցել եմ 44-օրյա պատերազմի միջով, անցել եմ 20 թվականի 44-օրյա պատերազմի միջով, տեսել եմ բենզինի պայթյուն ու բլոկադա, 9 ամսյա բլոկադա ու տեղահանություն, ես մարդ գիտակցություն չպետք է ունենա, որ ամեն ինչի միջով անցնելուց հետո մոռանա ու ապրի խաղաղ։ Ես չեմ պատկերացնում, դա ոնց կարա մարդ այդ ամեն ինչի միջով անցնել, հասկանում եմ, այստեղ բան կրակոցներ չկան, բայց կրակոցով չկան, բայց չենք էլ չունենք այն երաշխիքը, որ այստեղ կրակոց չի լինելու։ Եթե մենք ապրում ենք մերօրյա իրականությունով, ես չգիտեմ, Աստված տա չլինի կրակոցներ, բայց ինչպես որ տեսնում ենք, սպասելի է կրակոցները։ Սիրարփի, դու ասացիր, որ հիմա սոցիալական աշխատող ես եւ գործի բերումով շատ ես շփվում արցախցիների հետ։ Ինչ խնդիրներ ունեն արցախցիները եւ ինչպես են կարողանում հաղթահարել։
Իրականում այո, ես գործի աշխատանքի բերումով շատ եմ շփվում արցախցիների հետ, ովքեր որ այս պահին Գյումրիում ու հարակից գյուղերում են ապրում, ու ոչ միայն մենակ Գյումրիում արցախցիների խնդիրները ընդհանուր են։ Ամենաառաջնային խնդիրը արցախցիների սոցիալական խնդիրն է, որ մարդիկ չեն կարողանում տան վարձ վճարել, կոմունալներ վճարել, երեխայի ուսման վարձ վճարել, ու այն մարդիկ, ովքեր որ կառավարությունը տրամադրում է 30,000 դրամ ընտանիքի անչափահասին կամ հատուկ խմբերին, ովքեր որ ունեն հատուկ խմբեր, ու դա ընդամենը 30,000 դրամ է, որով ընդհանրապես չի հերիքացնի մի ընտանիքի ծախսերին։ Մեծ խնդիր բնակարանային խնդիրն է, որ մարդիկ Արցախում նորից եմ ասում ունեցել են շատ ունեցած դրած տարիների աշխատանք, հիմա այստեղ մի շնչին տրամադրում են 3, 4 կամ 5 միլիոն դրամ, ու մարդիկ տարիներով արդեն ունեն ստացած սերտիֆիկատ, բայց չեն կարողանում իրացնել այդ սերտիֆիկատը, մանավանդ փոքր շնչով ընտանիքներ շատ մեծ խնդրի առաջ են կանգնած։ Աշխատանքի մեծ խնդիր կա, որ հիմնականում աշխատանքի տեղահանվածներին վերցնում են մինչև 50 տարեկան կամ 45 տարեկան, 50 տարեկանից բարձրներին ասում են ձեր տարիքը չի համապատասխանում։ Իսկ թոշակառուներին թոշակ չեն տրամադրում։ Թոշակառուներին թոշակ տրամադրում են, բայց մերօրյա իրականության մեջ թոշակառուն իր ստացած թոշակով իր դեղերն է գնում։ Թոշակառուն, ասենք մի ընտանիքում մի թոշակառու է ու ինքը ստանում է 35 կամ 40,000 դրամ թոշակ, չգիտեմ, այդ թոշակը այնքան ցածր է, որ արցախցին իր թոշակով չի կարողանա իր, ասենք, առօրյա հոգսը կամ սոցիալական ինչ-որ խնդիր դրանով լուծի, որ մենակ իր դեղերին կարող է տրամադրել։ Իսկ երբ շփվում ես արցախցիների հետ, ինչ տրամադրություններ են վերադարձի պահով, ինչ են մտածում։ Իրականում մենք ունենք արցախցիների խմբեր, որոնք բոլորն էլ մեծ հույսով, հավատով սպասում են, որ հետ են գնալու, ասում են, եթե հնարավորություն գոնե մի փոքր հնարավորություն լինի, մենք ոտաբոբիկ առաջինն ենք վազելու։ Ոչ մեկ կարող է այստեղ տունեն սերտիֆիկատով տունեն կարողացել գնել կամ ինչ-որ մի բանի հասել են, բայց ամեն դեպքում բոլորը մտածում են հետ վերադարձի մասին։ Բոլորը մտածում են, որ ինչպես որ խմբով, ասենք, մեքենաների շարասյունով եկել են Հայաստան, այդպես նույն ձև, եթե լինի հնարավորություն, նույն ձև հետ են վերադառնալու բոլորը համախմբված։